Քաղաքի շարժնամեկ վայրում Armenian Auto Show 2-ն է վերադարձել ավելի մեծ, ուժեղ և տպավորիչ կերպով, քան երբևէ։ Ավտոաշխարհի առաջատարները մեկ հարկի տակ են։ Այս տարի մեր հարթակում հավաքված են ավելի քան 100 կազմակերպություն, որոնք ներկայացնում են ավտոարդյունաբերության ողջ սպեկտրը։ Բոլոր ենթաբաժինները, բոլոր թեմաները ներգրաված են։ Եվ կարող ենք փաստել, որ մեր տարածաշրջանում այս միջոցառումը բացառիկ է և մենք պահելու ենք այդ ուղղությունը, որպեսզի Ավտոէքսպոյի շրջանակներում Հայաստանը միշտ լինի առաջատարը։ Պետությունը նույնպես կարևորում է նմանատիպ միջոցառումները։ Գիտեք, որ ամբողջ աշխարհում գնում է ավտոպարկի փոփոխության տենդենսներ, դրան անմասն չի մնում նաև Հայաստանի Հանրապետությունը, իսկ էկոնոմիկայի նախարարությունը իր աջակցման ծրագրերով հնարավորինս կարողանում է նպաստել այդ գործընթացի արագ իրականացմանը։ Ավտոմոբիլային մշակույթի, նորարարության և առաջատարության տեխնոլոգիաների երեք օրեր են հայտարարված սեպտեմբերի 26, 27, 28-ը։ Armenian Auto Show 2-ը դարձել է հավաքական մի վայր, որտեղ հանդիպում են տեղական և միջազգային ավտոբրենդները, ներկայացնում են բացառիկ ավտոմեքենաներ, սարքավորումներ, վառելիք, ինչպես նաև նորարար լուծումներ, ուղղված ավտոարդյունաբերության զարգացմանը։ Շուկայի թելադրանքից ելնելով այս տարի մեր մոտ հիմնականում մեծ մասը, 98%-ը էլեկտրո և հիբրիդային մեքենաներ են, նոր բրենդեր են, ունենք նույնիսկ շնորհանդես այսօր, որ կտորով ծածկված մեքենաներ կան, որոնք որ չեն ցուցադրվելու մինչև կոնկրետ ժամանակ։ Նաև ունենք խաղարկություն շատ մեծ դրված, գլխավոր մրցանակն էլ մեզ մոտ Աբու Դաբի Ֆորմուլա 1-ի մասնակցությունն է յոթօրյա ծրագրով։ Շատ ավելին կարող են գտնել ցուցադրության այցելուները այս երեք օրերի ընթացքում Կարեն Դեմիրճյանի անվան մարզահամերգային համալիրում, որ ամենակարևորն է, նրանց է սպասում համաշխարհային առաջատար բրենդների նորագույն ավտոմեքենաների ցուցադրություն և վաճառք հատուկ պայմաններով։ Էլեկտրական և հիբրիդային մոդելների բացառիկ ցուցադրություն է ներկայացվում, ավտոպահեստամասերի և սպասարկման ոլորտի նորարար լուծումներ, թեստ շոու ծրագիր և թեստ դրայվ։ Ունենք բանկեր մասնակից, որոնք շատ ակտիվ են այս մասով և ոչ միայն բանկեր, այլ բոլորն ունեն հատուկ առաջարկներ։ Այս երեք օրերի ընթացքում բոլորի մոտ գործում է հատուկ առաջարկ։ Իսկ բանկերի մասով նրանք պատրաստ են հենց տեղում կնքել պայմանագրեր, տալ վարկեր, լիզինգներ և այլն։ Armenian Auto Show 2-ի հովանավորը List AM-ն է, Հայաստանի ամենամեծ հարթակը, որտեղ ներկայացված են տարատեսակ մեքենաներ։ Նպատակը մեկն է՝ միավորել գնորդներին և վաճառողներին լայն լսարաններ ամբողջ Հայաստանում, ինչպես նաև խթանել անհատների ու բիզնեսների գործունեությունը Հայաստանում, կայքում, միավորելով մեկտեղ նորարարությունները, տեխնոլոգիաները ու հարմարավետությունը մեկ վայրում, գլխավոր նպատակը։ Այնպես որ Armenian Auto Show 2-ը հիանալի հնարավորություն է անձամբ բացահայտելու և ուսումնասիրելու ավտոաշխարհի լավագույն ներկայացուցիչներին։ Բաց չթողնեք հնարավորությունը զգալու տարվա ամենամեծ ավտոշոուի շարժն ու էներգիան ու դառնալ այդ ամենի իրական մասնակից։ Խելահեղ ավտոաշխարհ, մուտքն անվճար է։ Սեպտեմբերի 26, 27 և 28-ին Կարեն Դեմիրճյանի անվան մարզահամերգային համալիրում տարվա ամենաթեժ ավտոմոբիլային իրադարձությունն է։